Մենք ուզում ենք սարքեն գործիք, որը անկախ դու որտեղ ես գտնվում, ինչ պայմաններում ես, ինչ գործիքներ ունես, դու կարող ես հեշտությամբ աուդիո կոնտենտ սարքես ու տարածել բոլոր պլատֆորմներում, որտեղ ուզում ես։ Փոքր վախտվանես, ես դու վեր գալի Գայ Ռիչի կինոները, Տարանտինոյի այդ ոճի մեջ ուզում էի ֆիլմեր նկարել։ Իմ կարիերան սկսվեց Պոլիտեխնիկում երրորդ կուրսից ամուսնանալու նպատակով պրոդուկտեր, այսինքն դրամատիկ կանայք իրանց հետաքրքրասիրությունները ասում էին, մենք իրանց մաչ էինք անում ինչ-որ ալգորիթմի միջոցով, իստեղ ոնց որ դու գնում ես դասի, այնց 90 հոգով կամ մեր վաղթի 90-ում, հիմա երևի քիչ, լցվում եք լսարան, դասախոսը դասը կարդում է, գնում է ուվ է։ Սովորել եմ Պոլիտեխնիկի համալսարանում, կիբեռնետիկայի բաժին, միկրոէլեկտրոնիկա, մագիստրատուրան, տենց խառը էլեկտրոնիկա, նանոտեխնոլոգիաներ, ես ինչ անում եմ հիմա, ընդհանրապես կապ չունի, բայց ոչ ընդունվեք Պոլիտեխնիկ, լավ չէր լինի, որտեղ այնտեղ հանդիպել եմ իմ կնոջը, ու հիմա տենց սիրուն երկու բալիկ ունենք միասին, ես ծնողներս ճիշտ ասած ուզում էին կիրառական ընդունվեի, ես բայց ուզում էի թատերական ընդունվեի, թատերականի ռեժիսուրա բաժինը, ինձ որտեղ փոքր վախտվանես, տենց դու վեր գալի Գայ Ռիչիի կինոները, Տարանտինոյի այդ ոճի մեջ ուզում էի ֆիլմեր նկարել, բայց ծնողներս համոզեցին, որ չէ, ինչ-որ մաթեմատիկայի թեկումով եւ այլն, այդ վաղ չգիտեսխի, որոշեցի Պոլիտեխնիկ դե որ տենցա, ընդունվեմ Պոլիտեխնիկ, ու ընդունվեցի, իմ ընկերներից մեկը շատ լավ, որը հիմա Pixart-ի համահիմնադիրն է, Սիթիոն Արտոն, իրանն էլ Արտո, ինձ ասաց, որ մի անգամ ասեցի, ես թատերականի ռեժիսուրան եմ, ուզեցի ընդունվեմ, ասեց, հիմա էլ ես էլի ռեժիսոր սաղ գործոտ հետա, ուղղակի IT-ում ես ռեժիսուրը անում, ես վերջերս անցած տարի գնացել եմ, անցած տարի միջև COVID-ը գնացել եմ Stanford, US, մի հատ extension program ունեին, leadership-ի, շատ հետաքրքիր էր իրականում, ու բավականին, ամենաշատը ոչ թե սովորեցի այն content-ը, ինչ-որ իրանք սովորացնում էին, այլ սովորեցի ոնց պետք է լինի դասախոսը, ոնց պետք է լինի համասարանը, որտեղ մեր մոտ անհամատ ուրիշ ձև է, ոնտեղ ամեն մի դասախոսում հետ շփվում էիր, ինքը քո համար դառնում էր role model, ասենք ցանկացած դասախոսով ընդ դաս է տալի, ուներ իր գիրքը, որը շատ հայտնի էր, որը այդ ժամանակին կարդացել էի, ստորագրություն ուզեցի, ու ամեն մի դասախոս ինքը կայացած ինչ-որտեղ բիզնեսմեն էր, ինչ-որտեղ ստարտափ ոլորտում, թեք ոլորտում կայացած մարդ էր, ու միտ ֆիդբեք են հարցնում, եթե իր ուսանողներից մեկը ստարտափ է սկսում, ու այդ մասը ստե Հայաստանում շատ ապակասում, որ դասախոսների մասին իմանաս, որ իրենք դες թույն դեմք են, ու բացի դասախոսությունից նաև իրենց կյանքում շատ մեծ ինչ-որ արդյունքներ են հասել կամ ինչ-որ մարդկանց հասցրել են, այդ պատմությունները ստեղ մի քիչ պակաս են, ու այնտեղ շատ ինդիվիդուալ էր, դասախոսը շփվում էր ուսանողի հետ, այսինքն կարող ասել լանչ գնանք իրար հետ, որ հետաքրքիր էիք իրար խոսում էր, հետաքրքրված էր քեզնով, դու ինչ կանես, ոնց ես սովորում, ինչ ես անում, իստեղ ոնց որ դու գնում ես դասի, այնց 90 հոգով կամ մեր վաղթի 90-ում, հիմա երևի քիչ, լցվում եք լսարան, դասախոսը դասը կարդում է, գնում է ու վերջ, նրանով վերջ եմ մտել, այնները տալիս է, դու պետք է սովորես, իսկ այնտեղ ես զգացի, որ տենց պերսոնալ շփվում են դասախոս ուսանողի հետ, ու կյանքում էլ է, ոնց որ մենթոր լինում դասախոսը, օգնում է դու գտնես ճիշտ ճանապարհը, որտեղ գնաս, որն է քո ուժեղ կողմերը, որն են քո թույլ կողմերը։ Իմ կարիերան սկսվեց Պոլիտեխնիկում երրորդ կուրսից, ուսանողներին տանում էին սինոպսիս, եթե լավ էր սովորում, ու ես էլ մի հատ հնարավորություն ունեցա, գնամ Synergy International Systems interview-ի, ու մի տեսակ իմ մոտ միշտ եղել է, որ ես անեմ ամեն ինչ, ոնց որ ուրիշները չեն անում, հակառակը անեմ, իսկ մեր կուրսից ա գնում էին սինոպսիս, ես չէի ուզում սինոպսիս դրա համար գնալ, որտեվ տենց ինչ-որ ընդհանուր բոլորը ուզում էին, ու գնացի Synergy, Synergy-ում սկսեցի կարիերաս, ընդունվեցի, շատ հետաքրքիր ժամանակ էր ու շատ լավ տրամպլին էր սկսելու համար, դրանից հետո մոտ 2 տարի հետո աշխատելուց ընկերներիցս մեկը եկավ, ասեց, բա B2-ում գերմանական ֆիրմա է Հայաստանում, միան շատ լավ position կա, որին դու կարող ես fit լինել, ասեցի փորձեմ, ինչի՞ չէ, գնացի փորձեցի ու ստացվեց, ընդունվեցի, այդտեղից սկսվեց տենց իմ ընդհանուր հետաքրքրությունը հենց entrepreneurial կյանքին, այսինքն ինչ-որ բան ստեղծել, ինչ-որ բան ստանալ, որտեւ այնտեղ շատ ավելի բաց էր B2-ում, դու ավելի շատ գիտեիր ոնց է product-ը սարքվում, ինչ կտորներ են իրար կպնում, բիզնեսից էիր հասկանում, founder-ները share-ին անում քո թվերը revenue-ի, ու տենց ես էլ որ հետաքրքրասեր էի ամեն ինչ ուզում էի իմանալ ոնց է սարքվում, ինչ է լինում,
Այս ահագին ինձ օգուտ էր Bitune-ում աշխատելը։ Bitune ինքը երկու հատ հետաքրքիր product ունենք։ Մեկը ամուսնանալու նպատակով product էր, այսինքն դրամատիկ կանայք իրանց հետաքրքրասիրությունները ասում էին, մենք իրանց match ենք անում ինչ-որ ալգորիթմի միջոցով, իրանք իրար գտնում էին, խոսում էին, շփվում էին, հետո ամուսնանում էին։ Միաթե ունենք C-Date ծրագիր, որը ավելի շատ casual dating էր, իսկ նպատակը ոչ թե ամուսնանալն էր, ուրիշ բանն էր։ Բայց ամեն դեպքում այդ բիզնեսի ոնց է այդ ամեն ինչ աշխատում, ոնց է մոնետայզ լինում product-ները, Bitune-ում ահագին սովորեցի, ու այն վաղվանից մինչև հիմա Bitune-ի management-ի հետ շփվում եմ, ընկերներ ենք մնացել։ Դրանից հետո Հայաստանում Bitune-ի մասնաճյուղը փակվեց, որ փակվեց, այդ ոնց որ ինչ-որտեղ տխուր էր, բայց ինչ-որտեղ լավ էր, որովհետև շատ մեծ opportunity-ներ բացեց, որովհետև միտեղ երբ որ աշխատում ես, ես դու ինչ-որ ձև վակում ես, կողքերը շատ չես տենում։ Դրանից հետո երբ որ փակվեց, շատ տեղերից ինձ սկսեցին ինտերվյու կանչել, ու ես տեսա, որ լիքը բան կա Հայաստանում, իրական բացի Bitune-ից ուրիշ company-ներ եկան, լիքը տենց ինտերվյուներ տարբեր տեղեր անցա, տարբեր տեղեր ընդունվեցի, բայց ընտրեցի Pixart-ը։ Ինչի ընտրեցի Pixart-ը, որտեղ միակ այդ ժամանակ ընկերություններ, որ ես գացի տեն Silicon Valley culture-ը, դրսի culture-ը մեջը, հասկացա, որ այն գիտելիքը ես ինչ-որ միջավայր ձեռք եմ բերել, ամենաշատը ստեղ կարամ լի արժեք օգտագործեմ ու շատ մեծ արժեք կարամ ստեղծեմ այս ընկերության համար։ Ինչու ուրիշ տեղերը հասկանում էի, որ ես գնում եմ, ոնց որ եւս մի աշխատող եմ դառնում, այստեղ հասկացա, ես կարամ մի հատ մեծ օն կտոր անեմ, ինչի արդյունքում հենց այնպես է ստացվեց։ Երկար տարիներ աշխատելուց հետո ես դարձա Pixart-ի VP of Engineering-ը ու ահա որ ըտեղել հետաքրքիր journey-եր, լիքը մարդկանցից, Հովանեսից, Արտավազդից, Միկայից, մեր US-ի թեմից, լիքը սովորելու բան կար, ու երևի եթե ես այն ժամանակ Pixart չընդունվա, ես այնպես է չէի որոշի իմ ստարտափը սկսել։ Այդ culture-ը, այդ մշակույթը ու իմ հետաքրքրասիրությունը ինձ ոնց որ իրար գումարվեցին, պլյուս այդ ռեժիսոր լինելու ցանկությունը, ոնց որ սաղ կպավ իրար հետ, դարլավ այն ինչ որ դարլավ։ Միշտ ես երազել եմ ինչ-որ բան ստեղծեմ, այսինքն փոքր ժամանակ այդ ֆիլմերն էին, ինչ որ ֆիլմերի դեպ նկարած ունեմ, մի օր կարողա ցույց տամ, այնպես կարճամետրաժ։ Ահա, ու երևի երբ որ IT-ում սկսեցի, անընդհատ ես պատկերացնում որ ես եմ ստեղծում, անընդհատ իմ մոտ ինչ-որ ներքին պայքար կա, որ ես մենեջմենտ հետ համաձայն չեմ, որ sense չպետք է մենեջարվի, ես բան ոչ թե sense պետք է արվի, sense արվի, ավելի շատ փող կաշխատենք։ Այդ ձգտումները, որ կար, ճիշտ է, ջահել ժամանակ շատ ոնց որ ամփորձ էր, այսինքն հիմա ես հետ եմ նամ, ասում եմ չէ, ճիշտ էին անում, ես սխալ էի պատկերացնում, բայց գնալով ինչքան փորձ ձեռք բերեցի, սկսեցի արդեն ուզանալ լրիվ ոնց որ որոշումները ես կայացնեմ, այն պարզասախ որոշումները չէ, բայց այդ հիմնական ուր ենք գնում, տեսլականը ոնց է, ոնց եմ պատկերացնում ես թիմը, ոնց պետք է կազմավորվի, ինչ տեսակի մարդկանց հետ ես կուզենամ աշխատեմ, եւ այլն ավելի շատ, ոնց որ այդ ինքնուրույն ստեղծելու ճանապարհակարտեզը տալու, lead անելու այդ մասին մոտ միշտ այդ հետաքրքրասիրությունը եղել է։ Ու ինչ որտեղ երևի Pixart-ում արդեն վերջում պակասում էր այդ զգացողությունը իմ մոտ, ու դեից որոշումը եղավ, որոշումը շատ վատ ժամանակ եղավ, COVID-ը, COVID-ը սկսեց, ես դուս եկա Pixart-ից, որ սկսեմ podcast-ը, հետո սկսեցի round raise անել, investment փորձել ստանալ, ու սկսեց պատերազմը, շատ դժվար պահ էր, բայց ուրախ եմ, որ այդ մասն է կարացանք հաղթահարենք ամեն դեպքում։ Ինչը ավելի շատ ուշ տվեց, որ եթե այդ իրավիճակում մենք կարողացանք գումար բարձրացնել, ավելի հեշտ ժամանակներում ինչեր կարանք անենք։ Պոդքասթը մենք ինչ ենք ստեղծել, սկզբից ամենաառաջինը ինքը ոնց որ գործիք էր մարդկանց պրոդուկտիվ սարքելու համար, ավելի շատ որպեսի եղած նորությունները, այն ինչ որ իրենք կարդում են, սիրում են, կարային ձևափոխեին աուդիոյի ու աուդիոն լսեին, որը ավելի հեշտ կլներ մարսել, ավելի հեշտ կլներ լսել ու միաժամանակ ինչ-որ գործ անել։ Բայց մենք ի զարմանս մեզ, մեր user-ներից, օգտատերերից ստացանք feedback, որ իրականում իրանք ոչ թե լսելու համար են օգտագործում, այլ ստեղծելու, այսինքն իրանք իրանք ինչ-որ գրավոր կոնտենտից սարքում են աուդիո, ուրիշների հետ են share անում։ Դրանից մենք հասկացանք, որ եթե մեր user-ները օգտարձում են ստեղծելու համար ու տենց լավ use case կա,
Մեզ է իրականում էլ ստեղծելու մասը ինձ էլ անձնապես շատ ավելի է դուր գալի, իսկ ինչի՞ չէ, ստարտափանից նաև կարևոր է, որ դու հաճույք ստանաս, այսինքն անեսեն ինչ-որ սիրում ես դուրդ գալիս է, քան թե անեսեն ինչ-որ մենակ հասկանում ես, որ արդյունքը տենց մեծ գումար է լինելու։ Ոնց այդ creation-ի, creative լինելու ինչ-որ բան սարքելու մասը ավելի ոգևորիչ էր, դրա համար թեմով որոշեցինք հենց audio ստեղծելու պլատֆորմ սարքենք, որը հնարավորություն կտա առանց ստուդիա ունենալու, այսինքն հիմա audio content-ը ոնց է սարքում, գնում ես ինչ-որ ստուդիա, միկրոֆոններ կան, պրոֆեսիոնալ գործիքներ կան, ստուդիան պետք է soundproof լինի եւ այլն, դու սկսում ես audio content ստեղծել։ Իսկ մենք ուզում ենք սարքենք գործիք, որը անկախ դու որտեղ ես գտնվում, ինչ պայմաններում ես, ինչ գործիքներ ունես, դու կարող ես հեշտությամբ audio content սարքես ու տարածել բոլոր պլատֆորմներում, որտեղ ուզում ես։ Այս պահին նիշան, քանի որ podcast-ները շատ պոպուլար են ու մարդիկ սկսել են podcast-ների միջոցով իրար հետ շփվել, եթե դու ուզում ես ինչ-որ մեկին ճանաչես, մի հատ իր podcast-ն ես լսում, ուզում ես հասկանաս ինքը ոնց է մտածում, ինչ անում, ու այդ դրանից նաև ինչո՞ւ սկսեցինք podcast-ով հենց առաջ գնալ, բայց մեր ընդհանուր տեսլականն է, որ ցանկացած մարդով, որ ուզում է ստեղծի audio content ու տարածի, կարանա մեր պլատֆորմով այդ անի։ Creation, enhancement ու distribution։ Մենք ոնց որ ես իրեք, մեկը չորթը collaboration։ Այս չորս հիմնական կտորը ունենք, որոնցով մեր product-ը աշխատում է։ Creation-ի մասը հենց ստեղծման մասնաբուն audio-ի, ստեղծման ձևերը մեր մոտ կան կլասիկ ստեղծման ձևեր, այսինքն դու record ես անում, ձայնագրում ես ուղակի ձայնը, ունենք շատ լավ interview-ի գործիք, որ դու կարող ես, քանի հոգու ուզում ես interview-ի հրավիրես մի հատ պարզ լինքով, ու հետո այդ interview-ն ձայնագրվի ու ընկնի մեր audio editor-ի մեջ, որտեղ դու editing-ը կարաս շարունակես։ Առանձնահատկությունները այն է, որ օրինակ podcast ձայնագրելուց Zoom-ով կամ Hangouts-ով են մարդիկ անում, քանի որ remote-ը ստուդիոներ չեն կարողանում գնալ, այդ վաղ ձայնագրելը որակը շատ ցածր է լինում, քանի որ դու ձայնագրում ես call-ը, իսկ call-ը ինտերնետից կախված, bandwidth-ից կախված, կարա լավ լինի, վատ լինի որակը, կամ մեկի մոտ որակը վատ լինի, արդյունքում ամբողջ podcast-ի որակը փչանում է։ Իսկ մենք ինչ ենք անում, մենք ամեն մեկի input-ը local recording-ը վերցնում ենք, գցում ենք cloud, հետո դու ամեն մեկ առանձին audio track-ով ունենում ես, կարողանում ես edit անել ամեն մեկին առանձին, այսինքն եթե մեկինը շատ վատ լինի, դու կարաս ընդհանուր podcast-ը նենց անես, որակը չտուժի։ Պլյուս ոչ compress արած file-եր են գալի cloud, վավեր մեծ, այսինքն որակը ի վերջո շատ ավելի բարձրանում, քան մի 10 անգամ բարձր, քան հիմիկվա Zoom-ով ու Hangouts-ով։ Երբ ճանապարհը մեր մոտ սկսելու, այդ ուղղակի upload անես, արդեն դու ստուդիայում ձայնագրել ես, մեր մոտ upload ես անում, գցում ես, ու չորրորդ ճանապարհը text-ով սկսելն է, այսինքն դու չես ուզում խոսաս, ունես text, կարող ես լիքը մեր բազայից տարբեր ձայներ ընտրես որակով, որոնցով դու կարաս քո message-ը փոխանցես։ Ընդհանուր տեսլականն այն է, մենք ուզում ենք մարդկանց ձայնը հասանելի սարքենք, այսինքն ոչ մի բարիեր չլինի, որ դու քո խոսքը կարողանաս տեղացնես, ինչը մենք տեսնում ենք, որ audio format-ով է ամենաճիշտը քո ձայնը հասանելի սարքել։ Հետո գալիս է այդ crash-ը ստեղծելուց հետո editing-ի մասը, այսինքն մենք էլի AI տեխնոլոգիաների միջոցով հնարավորություն ենք տալիս, որ դու հեշտ edit անես քո audio-ն ու սարքես իրան ավելի որակով, ու նաև հնարավորություն ենք տալի, եթե դու audio editing-ի փորձ չունես, դու քո audio-ից ստանաս text, text-ով edit անես, ճնջես ինչ-որ մասեր ավելացնես, ստեղ գալիս է մեր voice cloning-ի technology-ն, որ մենք հնարավորություն ենք քեզ տալ, նաև դու քո ձայնով ավելացնես, եթե ոնց որ ինչ-որ բան սխալ ես ասել, ինչ-որ մաս ուզում ես դզես, կարաս ճնջես ու ավելացնես քո ուզած մասը։ Ու նաև web-ում ինքը կոլաբորատիվ է լինելու, այսինքն դու կարաս թմով աշխատես, թմով editing անենք, ոնց որ օրինակ էս մեր ինտերվյուն ամբողջությամբ կարենք online անենք, ու սաղ սարքվեր, սաղ մշակվեր, ու այդ արվեր այնքան պարս, որ ցանկացած մարդ կարա անի, անկախ իր նախնական գիտելիքից, թե ինքը այդ փորձ ուներ, թե չէ։ Մեր product-ի հետաքրքիր կողմերից մեկն է, որ այնտեղ տարբեր use case-երի համար են օգտագործում, first ambassador-ի լավ, մենք սարքել ենք մի բանի համար, մարդիկ լրիվ ուրիշ բանի։ Մարդկա իրոք անգլերեն սովորելու համար է օգտագործում, մարդկա շատ հետաքրքիր են օրը feedback ենք ստացել, որ ինչ է անում, ինքը ոնց որ text-ը դնում է convert-ը անում audio-ի, audio-ն լսում է, բայց անթադ նայում է text-ին զուգահեռ, որ այդտեն սովորի ոնց որ բան անել էլի, կարդալ լավ, արագ, մարդկա բանը իր կարդ գիրքը կարդալու կամ ինչ որ բանի արագությունն է շատացնում, պարապում է, որ կարանա ավելի կարճ ժամանակում ավելի շատ ինֆորմացիա ստանա, մարդկա ուղղակի ստեղծում է podcast-ա գցում, ու տենց
շատ տարբեր սցենարներով օգտագործ։ Մարդկան newsletter-ն է կոնվերտանում, այսինքն որ ամսական ինքը ինչ-որ newsletter-ներ է ուղարկում մարդկանց նորություններ, բաներ, այդ կոնվերտանում audio-ի, audio-ով ուղարկում։ Ու շատ շատ այնպես սցենարներ ունենք, որ մենք էլ չգիտենք որից կպտենք, որ մասը լավացնենք։ Մի քիչ պատմեմ դժվարություններից։ Իրականում ամենամեծ դժվարությունը իմ համար ինչ որ եղել է տենց նկատելի, եթե ես սկսեի ստարտափ անել ուսանողական տարիքում, դժվարությունն այն կլիներ, որ փորձ չեմ ունենա, ընթացքում փորձ ձեռք կբերեի, հիմա հակառակն է, ոնց որ փորձ ունեի, բայց դժվարությունները որ ուսանող չէի, երկու երեխա ունեի, հիպոթեք եւ այլն, այսինքն այն ամենա երևի դժվար որոշումը լիքը ինպես entrepreneur-ներ դրա առաջ գալիս են, որ ինչ անենք, գործը թողենք, որը սիրում ենք, որը ստաբիլ է, լավ աշխատավարձ, բարձր պաշտոն, երեխաները ապահով են, սա հստակ է, կարաս պլանավորես, թե դու ամեն ինչը թողես ռիսկի գնաս, բայց երազանքիդ հասնես։ Այդ էր ամենամեծ դժվարությունը, ու դրան իհարկե ավելացավ COVID-ը, որը դժվարությունը կրկնապատկեց, հետո ավելացավ պատերազմը, որտեղ մի հատ իրավիճակ կար, որ կոպիտացից ես գործ չունեի, ես ունեի մեծ ընտանիք, COVID-ը սկսեց ու պատերազմ էր։ Այս ամենամեծ դժվարություններ, որ ունեցա, բայց մոտիվացնում էր այն ամեն անգամ, որ չէ, ես պետք է անեմ, չէ, ես պետք է կարանամ, կապ չունի, ու ոնց որ առանց այդ ռիսկի գնալու, տենց ռուսական արտահայտություն կա, չէ, կտոնի ռիսկույ, տոնի պյոտ շամպանսկե, այդ իմ մոտ միշտ եղել է այդ շամպանսկին խմելու ցանկությունը, ու դրա համար ոնց որ ու ռիսկերը մի կոմից ոնց որ դու մեծ ռիսկ ես գում, բայց մյուս կոմից է ինքը drive-ա տալի, ոնց որ ավելի մեծանման նպատակը դա դժվարությունները հաղթանալ, էներգիա ավելի շատ տալինում, ավելի շատ բան ես ուզում հասնես եւ այլն։ Շատերին կարող կողքից թվա, որ entrepreneurship-ը ավելի շատ դու ինչ որ չգիտեմ, նախ շատ հեշտ է, որտեվ CEO-ը software սանում բան ընդը կամար կայֆվատեսելնում, թիմ կա, թիմը կո փոխարեն սաղանում ա, դու հարստանում ես բան, բայց իրականում տենց չի, գիշերները սկսում ես չքնել, հիմա առնակ են առաջի պիրուդը առաջի մի տարին ու հիմա էլ որ անում ենք, շատ քոլեր ունեմ US ինվեստորների հետ, տարբեր մարդկանց հետ, user-ների հետ եւ այլն, սկսել եմ երեխեքի սահավոր քիչ տենալ, որը ինքը իր հերթին ահավոր տխուր է, ընդ դժվար է, դու ուզում ես երեխեքից շատ տնաս, երեխեքդ քեզ կարոտում են, բայց չես կարողանում, բայց համ էլ հասկանում ես, որ հիմա որոշ ժամանակ է, որ պետք է այս ժամանակում դու շատ վիզ դնես ու հետո արդյունքը ստանաս, ու տենց բան կա, չէ, work-life balance, բայց ես չեմ պատկերացնում, օրինակ, ոնց դու կարաս անես շատ successful startup, բայց ունենաս շատ լավ work-life balance, ես ավելի շատ ընդնում եմ ոնց որ circle, այսինքն եթե դու գործի տեղ ուրախ ես, դու տունը ուրախ ես, եթե դու տունը ուրախ ես, դու գործի տեղ ուրախ ես, այսինքն պետք է դու նենց կյանքդ դասավորես, որ այդ միած circle-ը լինի, այսինքն դու գիշերը աշխատելուց դու լավ արդյունքի ես հասնում, բայց հետո առավոտը օրինակ ընտանիքիդ հետ, դա էլ է իմ համար balance, ամբեմն չի sense 50-50 լինի, տենց մի հատ է բանկա, որ ասում են պետք է smart աշխատես, ոչ թե շատ աշխատես, իրականում մի քիչ պետք է համ շատ աշխատել, համ smart աշխատել իմ կարծիքով, եթե ուզում ես նպատակի հասնել, որտեվ ես նկատել եմ, որ ամեն մի այդ extra mile-ը, որ դու գնում ես, այդ հենց քո advantage-ն է մնացածի նկատմամբ։ Այսինքն եթե մենք ունենք 10 հատ competitor, մենք պատրաստ ենք այդ ամեն մի extra metal-ը գրավենք, ավել աշխատենք, մի քիչ ավելանանք, ու անենք այդ smart, մենք հաստատ իրանց կհաղթենք։ Բայց եթե ոնց որ մենք իրանցից քիչ աշխատենք, բայց work-life balance-ին հետևենք, ուրախ լինենք եւ այլն, այդ շատ դեպքերում մենք կարող ենք իրանցից հետ ընկնենք։ Իհարկե խոսքը շատ այս 10 տարվա, 20 տարվա մասին չի, ինչ որ կետից պետք է բարդատու էներգիա ունենաս, որ ֆիզիկապես առողջ լինես, որ կարանաս ճիշտ էներգիա ծախսես, հոգնած չլինես եւ այլն, բայց շատ աշխատելը այդ ոնց որ կարեւոր է։ Իրականում ռիզալթը շատ կարեւոր է որպես գոլ, բայց ինքը կարող է անընդհատ փոխվի։ Իսկ դու կարաս ունենաս մի հատ գոլ, որը ստեղ է, վաղ ունես մի հատ գոլ, որը ստեղ է, ոչ ես ունենա ստեղ է, բայց ընթացքում իհարկե ամնակարգը journey-ն է, ոնց ես դու այդ գոլերին գնում, ոնց ես այդ գոլերը հասկանում, ինչ ես ընթացքում սովորում, իհարկե բոլորս ոնց որ մի կյանք ենք ապրում, 100 հատ կյանք չենք ապրում, ու իմ կարծիքով հետաքրքիր journey ունենալը, երջանիկ, ուրախ,
ավելի կարևորը կան են այդ end result-ը, բայց ես մի բան եմ տեսել իմ կյանքում, որ երբ որ journey-ն դու կարողանում ես շատ լավ սարքես, շատ smooth սարքես, result-ները իրեն գալիս են, այսինքն մեկը մյուսին չի հակասում, ուղղակի շատ focus լինել result-ի վրա ու մոռանալ journey-ի մասին, ասենք օրինակի համար չգիտեմ, նենց անես, որ քեզ սաղատեն, դու սաղին ատես, տենց չգիտեմ, սաղ շատ վատ լինի, բայց դու ինչ-որ մի հատ գոլ ունենաս, որին պետք է հասնես, իրականում վերջում կարող այդ գոլին հասնես, բայց դու այդքան երջանիկ չլինես, ինչքան դու միջև ետեիր, տենց երևի, կասեմ իմ համար երկուսն է հավասարչապ կարևոր են, բայց end-ով-ը էլի օրով չի, կամ են չի, ամպտի result-ը ունենաս, ամպտի journey-ն, make sure անես, որ հավեսա դու երջանիկ ես այդ ընթացքում ու քո ուզած ձևով անցնում այդ ճանապարհը։ Մի հատ հետաքրքիր գիրք կա, կոչվում է My Life, մեջը ինչ ասում այդ գրողը, ասում է, երբ որ ես փոքր էի, ես ահավոր աղքատ էր, մեր ընտանիքը աղքատ էր, ու շատ բան մեզ հնարավորություն չունեինք թույլ տալու, մեր հենց իրանք Անգլիայում էին ապրում, մի հատ հենց անշմահավոր վիճակում, ասում է, մի հատ խանութ կար, որտեղ հարցրավենիքներ էին ծախում, ու մի հատ ոնց որ շաքարակլոր կար, որ ես անդադ տենում էի, ասում ես ահավոր ուզում եմ, որ մեծանամ անպայման սրանից ինձ առնելու եմ ու տան, որտեղ փող չունեի, ոնց որ էտ անեի, ասում է, կյանքիս ընթացքում ես նպատակ էի դրել, ես պետք է հարստանամ, որ ինչ ուզում եմ կարանամ անեմ, ու երբ ինքը արդեն դարել էր 70 տարեկան, ինքը հայտնի գրող էր, շատ հարուստ էր, շատ փող ուներ, ու մի օր եկել էր իրանց հետ քաղաքը, ու դեռ այդ շաքարակլորի խանութը կար, ու ինքը այդ բան երբ որ մտավ, ինքը հասկացավ, որ ինքը այնքան հարուստ է, որ կարա այս քաղաքը առնի, այդ շաքարակլորի խանութը առնի, բայց ինքը չի ուզում այլ այդ շաքարակլորը, ու ոչ մի բան չկա ինքը, որ ուզում է, այսինքն ինքը էլ երջանիկ մարդ չի, ինքը չունի այդ նույն ցանկությունները, նույն հավեսը ինչ-որ բանի նկատմամբ, որ ինքը պետք է հասնի, որտեղ ինքը սաղ ժամանակը ծախսել է փող ունենալու վրա, ու տենց այդ շատ ինձ թվում է կարևոր մեսիջ է բոլորին, որ միշտ իմանան, որ երջանկությունը այս պահը շատ ավելի կարևոր է, քան հետո ինչ-որ, պետք է լավ պահեր ստեղծել ու հասնել նպատակներին այդ պահերով, սենց է մի երևի, ինչ-որ բաներ ես ունեմ օրվա մեջ կազմակերպված, որ գիտեմ հստակ ամեն օր ես այս 3 նպատակը պետք է անեմ, իրական լինում է, որ գրում եմ մտած, լինում է, որ ուղղակի հիշում եմ, հատ հետաքրքիր բան ասեմ, իմ մոտ սաղ կատարվում է քնի մեջ, գիշերը, իսկ ես գիշերը մտքերով եմ լինում, առավոտ զարթնում եմ, ես առավոտ արդեն գիտեմ այս օրվա իմ նպատակները որն է, ոնց որ այնքան եմ մտածում դրա մասին, որ նույնիսկ քնած վախտ, ոնց որ ուղեղս աշխատում է այդ ուղությամբ, դարձ ինձ մի հատ հետաքրքիր պատմություն պատմեմ փոքր վախտվանից, փոքր վախտ դպրոցում մի հատ խնդիր էին ինձ տվել, դժվար, որը ես կարծեմ 3-րդ դասարանի, բայց 5-րդ դասարանի խնդիր էր, մաթեմատիկական ու չէի կարողացել լուծեի, ու գիշերը քնել էի, գիշերը ժամը 6-ին աչքերս փակ վեր էի կացել, ես ծնողներս են էլի պատմում, տենց գիշերը տենց քնած քայլում էի ինչ-որ բանի տակ, կրավատի տակ էի նայում, գալձելոպի տակ էի նայում, սենց ամենտեղ, մամաս մտնում է սենյակ, ասում է, բալ ես ինչ ես անում, ասում եմ, ինչ եմ անում, ինչ եմ խնդրի լուծումն եմ մանգալի, ու հետո տարել են հետ պալկացրել են, առավոտ զարթնել եմ, այդ խնդիրը լուծել եմ, որտեվ ես սաղ գիշեր իրականում, ոնց որ տենց քնած, բայց մտածել եմ վեր լուծել եմ, ոնց կարամ այդ խնդիրը լուծեմ, հիմա ես ամեն օր ինչ-որ էմոցիաներով գնում եմ տուն, գիշերը քնում եմ այդ էմոցիաների տակ ու ինչ-որ մտքեր եմ գեներացնում, հիմա իմ մեր մյուս թմակիցներն է կասեմ, որ տենց մեկ էլ առավոտ գնում եմ օֆիս, ասում եմ ես պտի անենք, ես պտի անենք, ես պտի անենք, սենց իդեական, սաղ մոտուս գիշերն առաջանում քնի մեջ, ու տենց նույնպես առաջանում են ինչ-որ մի քանի կետ, որ ես գիտեմ, որ այ հաջորդ օրը ես այս 3 կետը պետք է անեմ, իմ մոտ օրը համարվում է լավ, երբ որ ես այդ 3 կետը արել եմ, բայց պլյուս ինչ-որ լիքը բան եմ արել, արդյունք եմ ստեղծել, եթե ես մենակ այդ 3 կետն եմ արել, իմ համար օրը վատն է, ես պետք է ինչ-որ ավել բան անպայմանացնեմ, որը չեմ նախատեսել, դա են էքսպրոմտի ոնց որ բանն է ստեղծում, environment-ն է ստեղծում ու մասը, որ դու կարաս բան անես, կարդալու հետ կապված մի հատ լավ, սովորելու հետ կապված լավ մեթոդ եմ քթե ինքս իմ համար, ինձ առնում եմ լիքը գիրք, որը գիտեմ ինձ համ ինչ-որ չափով մասնագիտական է օգնելու, համեն նաև ոչ մասնագիտական գրքեր եմ ես սիրում, ինչ եմ համ 3-4 հատ գիրք եմ վերցնում, տնում եմ տանը օֆիսում տարբեր սենց տեղերում, ոնց որ անցնելուց եմ լինում, հենց պայտակ ժամանակ եմ ունենում, ասենք չեմ բան չունեմ անելու այդ պայն, անցնում, սենց վերցնում մի 4 թերթ,
թերթում եմ, հետո այն մյուս կողմը սեղանիս է դրած, բայց այդտեղ ինչ-որ call եմ սպասում կամ ինչ-որ եմ բացում, մի 4 թերթ թերթում եմ, արդյունքում ահագին շատ ինֆորմացիա եմ ունենում, ու դրա մի կողմից վատ կողմը այն է, որ երբեմն չեմ հիշում, ինչ գիրք եմ կարդացել, ով էր, բայց մի հատ կարևոր մասը, այն մասերը, որոնք շատ տպավորիչ են այդ գրքում, իմ մեջ մնում են, տենց ինչ-որ բան են փոխում, ինչ-որ նոր-նոր բան են տալի, ու հետո էլի տենց գիշերը քնում եմ, այդ տված էմոցիաներից ինչ-որ բան եմ հասկանում, սենց մարսում, գալիս եմ օֆիս, ասում եմ, սենց թույն բան կարելի է անել, սենց թույն իդեակը, իսկ time management-ի ուրիշ մասերով աշխատում եմ, ոնց որ ինչ-որ բաներ ֆիքսել, ժամերով հստակ, կալենդարում անպայման այդ անել, որտեղ միլիոն հատ բան կանելու, բայց ուզում եմ սենց հստակ, որ ես իմանամ ինչ ունեմ անելու, որ չմոռանամ։ Տենց, առավոտները մի պահ բաց էի թողում, հիմա նորից սկսել եմ, առավոտները ջիուջիցուի եմ գնում, ու շատ թույն է օրը սկսում, երբ որ ջիուջիցուի եմ գնում առավոտ, սենց էներգիայով լիքը, տենց գնում եմ գործի, ավելի շատ ամեն ինչ հեշտ է տրվում, ավելի ուղղս հանգիստ է, տենց, դեթե ինձ ձերպակալեին, ինչի մեջ ինձ ընտանիքը կկասկածեր։ Հիմա ես ամեն անգամ կինո նայելուց, տենց որ կինոներ ենք նայում, տենց սերիալներ ենք տարբեր նայում, Blacklist, ինչ-որ CIA-ի հետ կապված, ամեն անգամ կնոջս ասում եմ պատկերացնում ես, մի օր պարզվի, ես տենց CIA-ի agent եմ, ինչ-որ տեղից եկել եմ Հայաստանում agent եմ, բան, կան հետևիցը ստանեն, ինձ որ տանեն իք առաջ դետը, մտածելու, որտեղ էլ շատ տպավորված կլի, ամեն անգամ ասում եմ, ինչքան խառը բան ասի, չէ՞ սենց։ Վիդյոն է կլինի շուտով։ Գնաց։ Սյո recording-ը գնում, հա։ Հիմա ինչ ասում։ Ինչ ասում եմ կարող եմ դեմ օգտագործվի։ Վերջ։ Սկամ բա։ Ես գնում, հա։ Stop cutter։ Ա, բաննա գրե։ Սա ունելի կմորանան։ Խոսանք, ուշանալու։ Ուշանամ, ես գնում։ Մեկին բերքան դելինեմ։ Լավ կուշարած։ Օքեյ, կանական։ Տենց, հետաքրքիր պատմություններ։ This is Happy birthday։ Girl։ Girl։ Բարև ձեզ, 1, 2, 3, ես Սերիցյան Աթավազն եմ, եկել եմ Լանայի ինտերվյու։